ստացել Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի ճարտարապետության եւ շինարարության վարչության նախկին պետի Անդրանիկ Հասարյանի կողմից իրականացվել են մի շարք պաշտոնական չարաշահումներ, պաշտոնական կեղծիք մասնավորապես։ Նախաձեռնման մեջ նախատեսվել էր, որ Անդրանիկ Հասարյանը իր անձնական շահագրգռվածությունից ելնելով իր հետ փոխկապակցված անձանց համար կազմակերպել է կեղծ աճուրդ, որի արդյունքում 2013 թվականի սեպտեմբերի 16-ին արձանագրվել է իրականում չկայացած աճուրդ, դրա արդյունքներում հաղթող է ճանաչվել Անդրանիկ Հասարյանի մտերիմներից մեկը։ Իրականում նախաքննությամբ հաստատվել է, որ տվյալ անձը գործել է Անդրանիկ Հասարյանի եւ նրա ընտանիքի անդամների շահերից ելնելով եւ տվյալ աճուրդի արդյունքում համայնքային սեփականություն հանդիսացող 250 քառակուսի մետր մակերեսով հողամասը խառուկ կառուցապատման նշանակության օտարվել է տվյալ անձին, սակայն իրականում դրա իրական շահառու եւ օգտագործող սեփականատերը հանդիսացել Քասարյանը եւ նրա ընտանիքի անդամները։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։